Ողջույն իմ շատ սիրելի հետևորդներ, բարի գալուստ իմ խոհանոց, շնորհակալություն ակտիվության ջերմ խոսքերի համար։ Սիրելիներս, բաժանորդագրվեք եւ իմացեք ամեն անգամ նորանոր բաղադրատոմսերի իմ տարբերակները։ Սիրելիներս, այսօր ես պատրաստել եմ պնդուկով, բոված պնդուկով գաթայի իմ տարբերակը։ Անպայման փորձեք, այն շատ հեշտ է եւ չեք պատկերացնի, թե որքան համեղ։ Փորձեք պատրաստեք, անպայման կստացվի։ Նայեք սիրելիներս, փափուկ խորիզի շերտերը եւ խրթխրթան պնդուկի շերտերը միասին տալիս են մի յուրահատուկ անմահական համ։ Փորձեք այս տարբերակը, այն շատ դուր կգա ձեզ։ Խմորի համար վերցրել եմ կարագը, ալյուրի հետ մի լավ տրորել եմ։ Ընթացքում ավելացրել եմ աղ, տրորելուց հետո ավելացնում եմ ձուն, թթվասերը փխրեցուցիչով բացած, խմորը նախապես հավաքում եմ թասայի մեջ, մի փոքր հունցում եմ, տեղափոխում սեղանի վրա, սեղանի վրա հունցում եմ 2-ից 3 րոպե։ Հետո թողնում ենք մի փոքր հանգստանա, մինչև մեր խմորը կհանգստանա, վերցրել եմ բոված, մանրացված բլենդերով, բայց ոչ շատ մանրացրած պնդուկը, խառնել եմ դարչին, մեխակ եւ վանիլ, հետո ավելացրել եմ շաքարավազ ու խառնում եմ, մինչև ստացվի միասեռ զանգված։ Իսկ խորիզը, ասեմ, պատրաստել եմ կես չափաբաժնով, դուք արդեն գիտեք, ինչպես եմ խորիզը պատրաստում, նախապես արդեն պատրաստել եմ։ Մեր գունդը արդեն հանգստացել է խմորը, բաժանում եմ 2 մասի, գնդում եմ եւ սկսում եմ աշխատել առաջի գնդի հետ։ Բացում եմ խմորը այնպես, որպեսզի ստացվի ուղղանկյունաձև, որովհետև ուղղանկյունաձև ավելի հարմար կլինի հետո աշխատել։ Բացելուց հետո նախապես կարագ եմ հալեցրել, կարագ եմ քսում ամբողջ մակերեսով, եւ դնում եմ առաջի շերտը, պնդուկով մեր միջուկը, ծալում եմ, մի փոքր ամրացնում եմ, որպեսզի ծալելուց մեր միջուկը դուրս չգա, նորից կարագապատում եմ, այս անգամ տեղադրում եմ խորիզը, նորից ծալում եմ, մի փոքր նորից սեղմում եմ, նորից կարագապատում եմ եւ դնում եմ երկրորդ անգամ մեր պնդուկով միջուկը։
Նորից ծալում եմ, նորից կարագ եմ քսում ու տեղադրում եմ խորիզը։ Այս անգամ վերջի այդ հատվածը վրա եմ բերում, ամրացնում եմ, բավականին հեշտությամբ է ամրանում, քանի որ կարագապատված է մեր խմորը։ Ամրացնում եմ եզրերը և շրջում եմ։ Շրջելուց հետո մի փոքր գրդնակի օգնությամբ հարթեցնում եմ, պատառաքաղի օգնությամբ նախշեր եմ անում և կտրատում եմ։ Նախապես արդեն մեր ջեռոցը ես միացրել եմ 200 աստիճան, բայց թխելու եմ 180 աստիճան։ Կտրատելուց հետո տեղափոխելու եմ տապակի մեջ, վրան քսելու եմ կաթով բացված ձու և դնելու եմ թխելու։ Նայեք, ինչպիսի հրաշք կարմրաթուր գաթաներ ստացվեցին, որպեսզի համոզվեք, թե որքան համեղ է, անպայման պատրաստեք։